Ստափվեք։ Վաղը այս ուղտը չոքելու է ձեր դուրը, յուրաքանչյուրի դուրը։ Հիմա պետք է կանգնել ոտքի, դիմադրել, թույլ չտալ, որպեսզի այս ճարապարները, մայրուղիները տան թուրքին։ Սրանք մեզ խեղդելու են, մեզ խեղդելու են այս մեր տան մեջ։ Ստափվեք, ժողովուրդ։ Մինչ ընթանում էր կառավարության նիստը, շենքի դիմաց քաղաքացիներն իրենց բողոքի ձայն էին բարձրացնում։ Պատճառը հանրային հեռուստաընկերության եթերում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությունն էր, ըստ որի Ադրբեջանը Գորիս-Կապան ճանապարհի հատվածում մաքսակետեր կտեղադրի։ Անհանգստության փոխարեն անվտանգության խորհրդի քարտուղարը հպարտացել է, որ ունենք նաև այլ ընտրանքային ճանապարհ։ Այսօր Հայաստանի հարավը կտրվել է մնացյալ ամբողջ երկրից։ Երբ որ շրջապակման մեջ են մնացել Սյունիքի մի շարք գյուղեր, իսկ իրենք շարունակում են հպարտանալ, թե բերել են խաղաղություն, նրանք բերել են ստերկություն, նրանք բերել են պարտություն, նրանք բերել են նվաստացում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը նշեց, որ ակցիայի ավարտից հետո փորձելու է Կապան հասնել հենց այդ ճանապարով, որպեսզի հասկանա, թե ինչպես պետք է այդ տարածքով անցնի սովորական քաղաքացին։ Ավելին, կոչ արեց, որ ճանապարհաշինության մասին պարծեցող Սուրեն Պապիկյանը Կապան մեկնի այդ հատվածով, իսկ Կապանի քաղաքացիական պայմանագրի թեկնածուն էլ ընտրողների հետ հանդիպի հենց Գորիս-Կապան ճանապարհի հատվածում։ Ինչ է ուզում ասել վերջինս, որ կարելի է մեր սեփական միջպետական ճանապարհը հանձնել եւ դրա փոխարեն ասել, որ մենք ունենք այլ ընտրանքային ճանապարհ, նախ այդ ճանապարհը ամբողջությամբ եւ լիարժեքորեն չի կարող փոխարինել գործող միջպետական ճանապարհին հաշվի առնելով աշխարհագրական ռելեֆը, եւ երկրորդը երեք գյուղեր, մասնավորապես Բարձրավանը, Որոտանը եւ Շուռնուխը, շատ վատ իրավիճակում են հայտնվելու, որովհետեւ չկա շրջափակման մեջ, որովհետեւ այն առումով, տեսեք, այդ ճանապարհների այլ ընտրանքը դեռևս կառուցված չէ, ընդհանրապես հայտարարել են, որ աշխատանքներ են սկսում։ Գիտեք, մի տարի առաջ այդ ճանապարհն արդեն հանձնել էինք։ Բա հանձնելուց հետո մի տարի է անցել, չեք մտածել այդ մարդիկ ինչ պետք է անեն։ Երեկել, երբ այդպես հպարտորեն հայտարարում եք, որ մաքսակետ են տեղադրելու, հետևաբար էականորեն խոչընդոտվելու է, եթե չասեմ առհասարակ վերանալու այդ ճանապարհով երթևեկելը։ Չեք մտածել այդ մարդիկ ինչ պետք է անեն։ Երևանի պետական համալսարանի դասախոս Մենուա Սողոմոնյանի խոսքով, իշխանության քայլերի հետևանքով մենք օր-օրի կորցնելու ենք հայրենիքի մի մասը, իսկ այն գյուղերը, որոնք մնացել են շրջափակման մեջ, աստիճանաբար հայաթափվելու են։ Մի գյուղից մյուս գյուղը անցնելու համար հարկավոր է, ես չգիտեմ, ինչքան ճանապարհ անցնել շրջանցող ճանապարհով կապ վերականգնել։ Սա տվյալ գյուղերի հայաթափմանն է հանգեցնելու։ Սյունիքը կոկորդ է, Սյունիքը բարակ լայնություն ունեցող աշխարհառազմավարական տարածք է, և թույլ տալ, որ այդ բարակ կոկորդի վրա առանձին հատվածներում գյուղեր մեռնեն, սա հենց այն է, ինչ ուզում են թուրքերը։ Կառավարության դիմաց ակցիա իրականացնող Հայաստան խմբակցության պատգամավորները, քաղաքական և հասարակական գործիչները եկել էին իշխանությունից պատասխան պահանջելու, հայրենիքը վտանգելու համար, բայց պատասխանի փոխարեն ոստիկանները բռնի ուժ կիրառելով բերման ենթարկեցին 3 տասնյակից ավել մարդկանց առանց պատճառը նշելու։ Ես ձեզ եմ ասում, դու պարտավոր եք, դեր եք ասել քաղաքացուն, դու քեսին հիմքով ձեզ բերման եք ենթարկում, հիմքը որն է, հենց իմ ասեք, հասկանամ ես։ 172 օրինական պահանջ, ո՞ն է օրինական պահանջը ստեղ։ Մարդ իրավունքը իջացրեք, Պոդինյա, մարդ իրավունք ունի ակցիանի բողոքի։ Ո՞ն է իջացրեք, մի կորացեք։ Ավես ինքը իրավունք ունի։ Ես չեմ գոռում, ես բարձրեմ։ Պոդինյան, ուրեմն դեպի ճանաչում ենք իրար 100 տարին։ Չի կարելի, բաներ կա, որ չի կարելի անել։ Դուրս գալ երթևեկելի մասի չնա։ Քաղաքացիներին բաժին տեղափոխող ոստիկանական մեքենան ճանապարհին վթարի էր ենթարկվել, որի հետևանքով վնասվել էր 44 օրյա պատերազմի ընթացքում դաշնակցական վաշտերի աշխատանքը համակարգած Իգոր Սարգսյանի ոտքը։ Վատացել էր նաև Հակոբ Դաշյանի ինքնազգացողությունը։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։